Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Պաշտպանության նախարարությունը քիչ առաջ հաստատեց, որ այսօր ադրբեջանական զինուժը կրակել է հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ տեղակայված հայկական զինուժի մարտական դիրքերի, նաև Սոթքի ոսկու հանքավայրի ուղղությամբ։ Ըստ Հայաստանի պաշտպանական գերատեսչության պատասխանատվորություններով կրակը լրացվել է, իսկ 16:30-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Սոթքի հանքավայրի ուղղությամբ կրակելու մասին ավելի վաղ Ազատությանը հայտնել էր Geopromining Gold ընկերության ներկայացուցիչ Ռուզաննա Գրիգորյանը, նշելով, որ հրեզենային վիրավորում է ստացել հանքի հորատող աշխատակիցներից մեկը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Geopromining Gold ընկերությունից Ազատությանը հաղորդել էին, որ հանքավայրը դադարեցրել է աշխատանքը։ Հաստատում ենք դեպքը, կրակոցները սկսվել են երեկոյան, այսօր ցերեկը նորից ակտիվացել են եւ ցավոք սրտի ունենք վիրավոր։ Դա մեր աշխատակիցն է, որը որ աշխատում է Սոթքի հանքավայրում, ինքը վիրավորվել է սրտի կողմից ձախ թևը, բարեբախտաբար ներքին օրգանների վնասվածքներ չկա, տվյալ դեպքում աշխատակիցը գտնվում է հոսպիտալում եւ բժիշկները գնահատում են իրավիճակը կայուն։ Այս պահին Սոթքի հանքավայրը դադարեցրել է աշխատանքը եւ տեղի ունեցել տարհանում աշխատակիցների անվտանգությունը ապահովելու համար։ Ընդդիմությունը ցույցերի առաջին շաբաթվա ավարտին որոշել է դուրս գալ Երևանից եւ ավտոերթով հասնել Վանաձոր եւ հանրահավաքան զգացնել։ Փաշինյանի հրաժարականը պահանջող ցուցարարներն արդեն 6-րդ օրն է անհնազանդության ակցիաներ են անցկացնում կարճ ժամանակով փողոցներ փակելով։ Վրաններ են տեղադրված Երևանի Ֆրանսիայի հրապարակում։ Խորհրդարանական ընդդիմադիր խմբակցությունները Հայաստանն ու պատիվ ունեմը իրենց աջակիցներին փողոց դուրս գալու կոչ արեցին, երբ վարչապետը ազգային ժողովում հայտարարեց, թե միջազգային հանրությունն ակնկալում է, որ հայկական կողմն իջեցնի նշաձողը Արցախի կարգավիճակի հարցում։ Մինչև հիմա բողոքի գործողությունները հիմնականում ծավալվում էին Երևանի կենտրոնում եւ փաստորեն առաջին անգամ են դիմադիրները առաջնորդների գլխավորությամբ այցելում մարզեր, նրանք հայտարարել են, որ սա շարունակական է լինելու։ Վարչապետ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրներն այսօր ավտոերթով հասան Վանաձոր։ Արցախ բուրակում հրավիրված հանրահավաքին ընդդիմության առաջնորդները ելույթներում խոստացան անվտանգ երկիր ու արժանապատիվ կյանք։ Ասացին, իշխանության գալու դեպքում Արցախը հետ են բերելու։ Հակադարձեցին մեղադրանքներին, թե աթոռակռիվ են տալիս եւ միասնության կոչ արեցին։ Ժողովուրդ, սա պայքարը հանուն հայրենիքի, սա պայքար չի հանուն իշխանության, ոնց որ փորձում են ներկայացնել այս գործով իշխանությունները։ Մենք իշխանություններից կարճած չենք, մենք իրոք հասկանում ենք, որ հայրենիք ենք կորցնում, իրենք դուրս ենք եկել պայքարելու մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, որպեսզի ունենանք անվտանգ Հայաստան, անվտանգ Արցախ և մեր մեծ հայրենիքում ապրող արժանապատիվ քաղաքացի, լավ ապրող քաղաքացի։ Կանգնացեք շատ լուրջ անվտանգային խնդրի առաջ, բայց մենք դիչում ենք, կռվում ենք և դեմ ենք իրար, այնինչ մենք պետք է լինենք մի բռունցք, միասնական, որ կարողանանք պայքարենք թուրքի դեմ, կարողանանք պայքարեն ներքին այն զանգվածի դեմ, ովքեր Հայաստանը տանում են թրքացման։ Ես գիտեմ, որ նախորդ մեր շարժման ժամանակ մեծ հիասթափություն եք ապրել։ Ժողովուրդը մեզ ինչ ասում, ասում է թարգեք այդ աթոռակռիվը, թարգեք այդ լիձերության հարցը, միասնական եղեք, հիմա համոզվում եք, որ միասնական եք։ Մեր մեջ չկան լիձերներ, բոլորը լիձեր եք։ Այս պայքարը տեսակի պայքար է, մենք մեր հայրենիքում բերելու ենք ամերաշխություն, մենք պատերազմ չենք բերելու, մենք ադելություն չենք բերելու։ Գործող իշխանություններին եւ անձամբ Նիկոլ Փաշինյանին մեղադրեցին անցած 4 տարիներին խոստումները տապալելու մեջ։ Պայքար, հաղ, քաղաք։ Ահա մի հատ իրար հարցրեք։ Լավ եք ապրում։ Ապահով եք ապրում։ Վտանգ կա։ Բայց ինչ ենք ուզում իրարից։ Բացի միասնությունից,
եւ բացի պայքարից պայքարելու ներքին թշնամու ներքին թուրքի եւ արտաքին թուրքի դեմ ուրեմն միասնություն է պետք մեզ ուրեմն պայքար պայքար մինչև վերջ պայքար պայքար մինչև վերջ խոսում է թալանից ես ինչպես թալանչի չկա իրենք թալանել են 5000 հայ տղաների կյանքեր 5000 հայ տղաների կյանքի թալանը դրանց խղճին է 20000 հայ տղաների առողջություն դրանք թալանել են նրանք մտածված տարան մեր հայրենիքը դեպի մարդություն Հանրահավաքին ներկային նաև հանրապետական կուսակցության անդամներ, որոնք բարձր պաշտոններ են զբաղեցրել նախկին իշխանության օրոք։ Վանաձորը 17 տարի ղեկավարած եւ բազմաթիվ կոռուպցիոն քրեական գործերով անցած Սամվել Դարփինյանը ծափերով ու վանկարկումներով վերարձականքում ելույթներին, որով ընդդիմադիրները դատապարտում էին իրեն փոխարինած նախկին համայնքապետ Մամիկոն Ասլանյանի կալանավորումը։ Նա արդեն 5 ամիս կալանքի տակ է կոռուպցիոն մեղադրանքներով։ Մենակ նրա համար որ Մամիկոն Ասլանյանը չի կզես իշխանությունների տակ այսօր գտնվում է Բաքու ու այս քաղաքապետ վիճակում է գտնվում ամբողջ քաղաքապետարանի աշխատանքները մեծամասնությամբ պարալիզացված են ես այս իշխանության դեմքը ժողովրդավարությունից մարդու իրավունքներից ազատ ընտրելու եւ ընտրվելու իրավունքից խոսող իշխանությունը ստեղելա ձեզ խափը տեղելա ժողովրդի խափը հետևաբար օր առաջ սրանց պետքա հերացնել պատրաստ եք դուդե Մինչ ընդդիմադիրների հիմնական մասը Վանաձորում հանրահավաք էր անցկացնում Երևանում կանանց երթեր։ Նրանք երթով հասել են կառավարական առանձնատան մոտ փակել են դրա հարակից փողոցը, ապա շարունակել երթը դեպի ազգային ժողով։ Ես գիտեմ ինչի համար ա գնացել։ Իսկ այսօր ես չգիտեմ, այնքան ինչուներ ունենք։ Այ մեր մայրերը էստեղ վկա, բոլորն էլ նույն բանն են ուզում քեզանից իմանան։ Դուրս արի ու պատասխան դու։ Ես կարծում եմ դու հիմա պիտի արդեն էստեղ լինեի։ Այս ծնողները քեզ ինչ պիտի անեն։ Քաղաքական կոմիտեն վերջին օրերին հաղորդում է մի շարք քրեական գործերի մասին, որոնցում ներառված են անհնազանդության ակցիաներին մասնակցող ցուցարարները։ Մեկ հոգի կալանավորված է Երևանի Աթենք և Իսակով փողոցների խաչմերուկում խուլիգանություն կատարելու, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելու դեպքի արդիվ քննվող քրեական գործի շրջանակներում։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, պատգամավորներ հաղորդումներ են ներկայացրել դատախազություն ոստիկանության գործողությունների դրվագներով։ Դատախազությունից տեղեկացնում են, այդ հաղորդումները ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե։ Ընդդիմությունը ցուցարարների նկատմամբ հարուցվող քրեական գործերը եւ ոստիկանական գործողությունների անտեսումը համարում է անհնազանդության ակցիաները ճնշելու փորձ։ Այս մի քանի օրվա ընթացքում ականատես եղանք քրեական գործերի, որոնք ըստ էության
առանց բավարար հիմքերի քրեական գործերի հիմք են հանդիսանում։ Տեսեք, առաջին 3 քրեական գործը խուլիգանության հոդվածով էր այն պարագայում, երբ քաղաքացիները իրենց հավաքների ազատության իրավունքն էին իրացրել եւ անիվներով ճանապարհը փակելու համար խուլիգանության առաջին մասով քրեական գործ էին հարուցել։ Սա աբսուրդ է։ Ես հասկանում եմ իհարկե, որ այս գործերը, ուրեմն, դատական փուլում, ուրեմն, արժանանալու են իրավական ճիշտ գնահատականի, բայց գնահատականը, որ ես կարող եմ տալ այս գործելավոճին, խոսում է այն մասին, որ փորձում են քրեական գործերի միջոցով վախի մթնոլորտ ստեղծել հանրության մոտ։ Դրան զուգահեռ մենք ունենք դեպքեր, երբ բերման ենթարկելու ընթացքում ոստիկանների կողմից անհամաչափ ուժ է կիրառվում եւ ընդհանրապես առանձին ոստիկանների գործողությունները իրավական տեսակետից խիստ, ուրեմն, մտահոգիչ են եւ իրավական հիմք կարող են հանդիսանալ քրեական գործեր հարուցելու համար։ Այսօր կալանքից ազատ է արձակվել Սյունիքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշյանը։ Նա մեղադրվում է անձին ապօրինի կալանավորելու համար։ Խոսքը Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամայզանի գործով անցնող ամբաստանյալ Նվեր Մկրտչյանին կալանավորելու մասին է։ Մի խումբ փաստաբաններ և դատավորներ պնդում են, որ Բախշյանը 3 ամիս անազատության մեջ անցկացրեց քաղաքական պատճառներով, քանի որ քննել էր մի շարք ընդդիմադիրների կալանքի միջնորդություններ և ազատ արձակել նրանց։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշյանը կալանավորման ապօրինի որոշում կայացնելու մեղադրանքով 3 ամիս անազատության մեջ անցկացնելուց հետո այսօր ազատ արձակվեց։ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի մոտ նրանց ափերով դիմավորեցին մի խումբ դատավորներ ու փաստաբաններ։ Ազգային անվտանգության ծառայությունը 2 անգամ միջնորդել էր դատարան Բախշյանին կալանքի տակ պահելու համար, սակայն այս անգամ ոչ քննիչը, ոչ դատախազը նման միջնորդություն չեն ներկայացրել, ինչի արդյունքում էլ փետրվարի 7-ից կալանավորված դատավորն ազատ արձակվեց։ Գլխավոր դատախազությունից ազատությունը փոխանցեցին, եթե սահմանված ժամկետներում կալանքի երկարաձգման մասին միջնորդություն չի ներկայացվում, ապա նպատակահարմար չեն համարում։ Բորիս Բախշյանը մեղադրվում է անձին ապօրինի կալանավորելու համար, որն առաջ ացրել է ծանր հետևանքներ։ Խոսքը Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանի գործով անցնող ամբաստանյալ Նվեր Մկրտչյանին կալանավորելու մասին է։ Վերջինս Փարամազյանի դեմ ցուցմունք տված անձն է։ Մկրտչյանը դեկտեմբերին տեղի ունեցած նիստին չէր ներկայացել, ինչը դատարանն անհարգելի էր համարել ու խափանման միջոց ստորագրությունը փոխարինել էր կալանքով։ 36-ամյա Բախշյանը չի ընդունում մեղադրանքը, պնդում իր հետ տեղի ունեցող գործընթացը ուղիղ միջամտություն է դատավորի լիազորությունների իրականացմանը։ Ես ինչպես և 3 ամիս առաջ այսօր էլ նույն այն կարծիքին եմ և պնդում եմ, որ սա ուղղակի միջամտություն էր դատավորի իմ գործնեությանը, ընդ որում բիրտ։ Գլխավոր դատախազությունը պարզաբանել էր, որ դատավոր Բորիս Բախշյանը Նվեր Մկրտչյանին ակնհայտորեն առանց հիմքերի, առանց նրան լսելու ու դիրքորոշմանը ծանոթանալու է կալանավորել։ Բախշյանը գործից մանրամասներ չհաղորդեց, պատճառաբանելով, որ այն դեռևս նախաքննության փուլում է։ Նիստին ներկայանալը ամբաստանյալի պարտականությունն է, իսկ չներկայանալու դեպքում նրան կամ բերման պետք է ենթարկել, կամ առավել խիստ խափանման միջոց ընտրել։ Թե ինչու է դատավորն ավելի խիստ միջոց ընտրել, Բախշյանը ևս չմանրամասնեց։ Ես էլի պնդում եմ, որ իմ կայացրած դատականակտը օրինական է և հիմնավոր, այն ինչ ես մտածել եմ, շարադրել եմ այդ դատականակտի մեջ, հետևաբար կարծում եմ, որ դա օրինական է և հիմնավոր, ավելին արդարացի։ Բախշյանի պաշտպանները նրա նկատմամբ հետապնդումը կապում են նրա վարույթում գտնվող մեկ այլ աղմկահարույց գործի հետ։ Բախշյանը որոշել էր գրավի դիմաց կալանքից ազատել Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին, ով մեղադրվում է զենք զինամթերք պահելու, իսկ ավելի վաղ էլ վարչապետ Փաշինյանի սպանությունն ու իշխանության յուրացումը նախապատրաստելու համար։ Բախշյանը նաև գրավով ազատ էր արձակել իշխանություններին պարբերաբար քննադատող Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանին, Գորիսի փոխհամայնքապետ Մենուա Հովսեփյանին, որոնց տարբեր մեղադրանքներ են առաջադրվել պաշտոնեական դիրքի չարաշահումից մինչև կաշարք ու առանձնապես խոշոր չափերի յուրացում։ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է, Կիևի պնդմամբ ռուսները պայթեցնում են կամուրջները, Մոսկվան շարունակում է հարվածներ հասցնել Օդեսայի շրջանում, այսօր պայթյուններ են հնչել նաև չճանաչված Մերձ Դնեստրի տարածքում։ Вооруженные силы Российской Федерации продолжают специальную военную операцию на Украине.
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է անցած գիշեր Ուկրաինայի տարածքին հասցված նոր հարվածների մասին։ Ռուսաստանի ռազմական գերատեսչության խոսնակի Իգոր Կոնաշենկովի պնդմամբ գիշերային հրթիռակոծությունների հետևանքով Օդեսայի մարզի Դաչնոյե բնակավայրի մերձակայքում մեջբերում Ուկրաինայի զինված ուժերին պատկանող վառելիքի և սպառազինության 3 պահեստ է ոչնչացվել։ Ընդհանուր առմամբ ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչի գիշերային հարվածների հետևանքով Ուկրաինական 18 ռազմական օբյեկտ է ոչնչացվել, շարքից հանվել է 50 միավոր զրահատեխնիկա, զոհված ուկրաինացի զինվորականների թիվը հասնում է 280-ի։ На Слобожанському напрямку ворог продовжує артилерійський обстріл населених пунктів в районі міста Харків. Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հաղորդում է, որ երկրի հյուսիսարևելքում տեղակայված ռուսական ստորաբաժանումները շարունակում են հրետակոծել Կիևից հետո մեծությամբ երկրորդ քաղաքի Խարկովի արվարձանները։ Դրա հետ մեկտեղ ըստ պաշտոնական Կիևի ուկրաինական բանակն այս ուղությամբ հակաարձակման փորձեր է ձեռնարկում։ Թշնամին շարունակում է հրետակոծել Խարկովի մերձակայքում գտնվող բնակավայրերը։ Իզյումի ուղությամբ ռուսական ուժերն անօթաչու թռչող սարքեր են կիրառում ուկրաինական ստորաբաժանումների տեղակայման վայրերը հայտնաբերելու համար։ Հակառակորդը պայթեցրել է նաև Խարկովի մարզի Ցիրկունի և Ռուսկիի Տիշկի գյուղերի մերձակայքում գտնվող ավտոմոբիլային կամուրջները Ուկրաինայի պաշտպանության ուժերի հակաարձակումը դանդաղեցնելու նպատակով, այսօր հայտարարում էր Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի մամուլի քարտուղար Պավել Կովալչուկը։ Մերձդնեստրի իշխանությունները հաղորդում են ինքնաառաջակ հանրապետության տարածքին անօթաչու թռչող սարքերից հասցված նոր հարվածների մասին։ Մերձդնեստրի ներքին գործերի նախարարությունն այսօր իր Telegram ալիքում հաղորդել է, որ միջադեպը տեղի է ունեցել Ուկրաինայի հետ սահմանի անմիջական հարևանությամբ։ Մայիսի 6-ին 21:40-ի սահմաններում Ռիբնիցայի շրջանի Վորոնկովո գյուղի մոտ գտնվող նախկին օդանավակայանի տարածք ենթադրաբար դրոնից 2 պայթուցիկ սարք է նետվել։ Մեկ ժամ անց հարձակումը կրկնվել է, հաղորդել է գերատեսչությունը, դեպքի վայրից լուսանկարներ հրապարակելով և հիշեցնելով, որ նույն շրջանում նմանատիպ հարձակում տեղի էր ունեցել նաև մայիսի 5-ին։ Ինքնաառաջակ հանրապետության իշխանությունների տեղեկություններով հարձակումների հետևանքով տուժածներ չկան։ Տեղական իշխանությունները նաև չեն հաղորդում, թե ով կարող էր կանգնած լինել պայթյունների հետևում։ Այսօր Փարիզում Ելիսեյան պալատում կայացել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի երթմնակալության արարողությունը։ Արարողության ավելի քան 500 բարձրաստիճան հյուրեր են ներկայացել, այդ թվում Ֆրանսիայի նախկին նախագահներ Ֆրանսուա Օլանդը եւ Նիկոլա Սարկոզին, նախկին վարչապետեր Էդուարդ Ֆիլիպը, Մանուել Վալսը, Ալան Ժուպեն եւ Ժան-Պիեր Ռաֆարենը։ Nous vous reconnaissons comme grand maître de l'ordre national de la légion d'honneur. Արողության ավարտին Մակրոնը հանդես է եկել կարճ ելույթով, նշելով, որ իր պաշտոնավարման երկրորդ ժամկետը արմատապես տարբերվելու է առաջինից։ Սա միանգամայն նոր հնգամյա ժամկետ է լինելու, այլ ոչ թե նախորդի պարզ շարունակությունը, հայտարարել է Մակրոնը։ Նախորդ ամիս կայացած նախագահական ընտրությունների երկրորդ փուլում Էմանուել Մակրոնը ստացել էր քվեների ավելի քան 58%-ը։ Նրա մրցակցի ազգայնական Մարին Լպենի օգտին քվարկել էր ֆրանսիացի ընտրողների շուրջ 42%-ը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար։ Նորություններին կարող եք հետևել ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լուրերը կամփոփենք երեկոյան ժամը 20:00-ին։